Պետրոս Սրակյալի ընդհանրական առաջին թուղթը, գլուխ առաջին, ուղերձ և ողջույն։ Պետրոսը, Առաքյալը Հիսուս Քրիստոսի, ձեզ պանդուխտներիդ, որ Պոնտոսի, Գաղատյայի և Կապադովկյայի, Ասիայի և Բյութանիայի սփյուռքում եք, ընտրյալներիդ, ըստ հայր Աստծո կանխագիտության, հոգու սրբագործումով, հնազանդվելու համար Հիսուս Քրիստոսին և սրբագործվելու նրա արյան հեղումով, շնորը և խաղաղությունը թող շատանան ձեր վրա։ Գողություն փրկության հույսի համար։ Օրհնյալ է Աստված և Հայրը մեր Տեր Հիսուս Քրիստոսի, որ իր արատ ողորմությամբ մեզ վերստին ծնեց կենդանի հույսի համար մեռելներից Հիսուս Քրիստոսի հարությամբ, ծնեց անեղծ և անարատ ու անթարամ ժառանգության համար, որ պահված է երկնքում ձեզ համար, ձեզ, որ Աստծո զորությամբ պահված էիք հավատով փրկության համար, որ պատրաստ է հայտնվելու վերջին ժամանակներում։ Ուրախանում եք դրանով դուք, որ այժմ դեպքերի բերումով այլ և այլ փորձություններով փոքրինչ տրտմած եք, որպեսզի ձեր հավատի փորձը, որ առավել արժեքավոր է, քան կորստյան ենթակա ոսկին, որ կրակով է փորձված, դառնա գովքի, փառքի ու պատվի առարկա հայտնության ժամանակ Հիսուս Քրիստոսի, որին չեք տեսել, բայց սիրում եք, և որին այժմ էլ չեք տեսնում, բայց հավատում եք նրան, և ուրախ եք անպատմելի ու փառավոր խնդությամբ ձեռք բերելով ձեր հավատի պսակումը, հոգիների փրկությունը։ Այդ փրկության համար է, որ փնտրտուքներ կատարեցին և քննեցին մարգարեները, որոնք մարգարեանում էին այն շնորի մասին, որ վիճակված էր ձեզ։ Քննում էին, թե որ և ինչպիսի ժամանակի մասին էր ծանուցում իրենց մեջ եղող Քրիստոսի հոգին, որ նախ վկայում էր Քրիստոսի չարչարանքների մասին և դրանից հետո նրա փառքի մասին։ Աստված նրանց հայտնեց նաև, որ ոչ թե իրենց համար, այլ մեզ համար էին տրված այդ պատգամները, որոնք այժմ պատմվեցին ձեզ նրանց միջոցով և ավետարանվեցին Սուրբ Հոգով, որն ուղարկվեց երկնքից, մի բան, որ կցանկանային հրեշտակները գոնը աղոտ կերպով տեսնել։ Կոչ սրբությամբ ապրելու։ Ուստի գոտեպնդելով ձեր միտքը, զգաստ կատարյալ հույսով սպասեցեք Հիսուս Քրիստոսի հայտնության ժամանակ ձեր հասանելիք շնորին։ Իբրև հնազանդ որդիներ, մի կերպարանվեք նախկին ձեր անգիտության ժամանակվա ցանկություններով, այլ նման այն սրբին, որ ձեզ կանչեց, դուք էլ ձեր ամբողջ կյանքով սուրբ եղեք, քանի որ գրված է, «Սուրբ եղեք, որովհետև սուրբ եմ ես»։ Եվ եթե հայր եք կոչում նրան, որ առանց աչառության դատում է յուրաքանչյուրին ըստ գործերի, ապա երկյուղով ապրեցեք այս աշխարհում ձեր պանդխտության ժամանակ։ Իմացեք, որ ապականացո արծաթեղենով և ոսկեղենով չէ, որ փրկվեցիք ձեր հայրենավանդ ունայն ընթացքից, այլ թանկագին արյամբ Քրիստոսի, որ ամբից և անարատ է, ինչպես մի գառ։ Նա, որ նախասահմանված էր նախքան աշխարհի ստեղծումը և երևած ժամանակների վախճանին ձեզ համար, ձեզ, որ նրա միջոցով հավատացիք Աստծուն, որը հարություն տվեց նրան մեռելներից և փառավորեց, որպեսզի ձեր հավատը և հույսը լինեն Աստծո վրա։ Արդ մաքրեցեք դուք ձեզ, հնազանդվելով ճշմարտությանը, առանց կեղծավորություն խառնելու եղբայրասիրության մեջ, մաքուր սրտով ջերմորեն սիրելով միմյանց։ Վերածնվեցեք ոչ թե ապականության ենթակա սերմից, այլ անապականից, Աստծո կենդանի և մշտնջենական խոսքով, քանզի ամեն մարմին նման է խոտի և մարդու ամբողջ փառքը նման է խոտածաղկի, խոտը չորանում է, ծաղիկն էլ թափվում, բայց տիրոջ խոսքը մնում է հավիտյան, այսինքն այն խոսքը, որ ավետարանվեց ձեզ։